Ես ինչ խլեշանոց եք սարքե Facebook-ը։ Սաղկյանք իրար պաչելով բարև տվեցիք, իրար ընգեր ասեցիք, ասեցիք ես շեֆը սա, հենե ասեց ես իմ աշ ձերնա, բայց հետո իրարից հերվացեք, իրար խլեշեցիք, Սաղկյանք ձեզ գործի նշանակած, պաշտոն տված, ձեր ընտանիքը պահող, ձեր կրիշը, ասեցիք ընգերը սա, գնացիք իրա տուն, երեխեքին նվեր առաք, մտաք, իրա հումորների վրա խնդացիք, իրա գովերքները երկեցիք, հետո հենց դուս եկաք, հետևից էլի խլեշ արեցիք։ Հիմա այդ խլեշի ամենաթողությունը որպես վառապացույց Facebook-ում է։ Այն նույն ամենաթողությունը, որ չկար ոչ մի սրբություն, չկար ոչ մի օրենք, մենակ փողը, ծանոթությունը, բանը, չգիտեմ, հոր պաշտոնը, ես իմ ում պաշտոնը, մենակ դրանք էին, ճշմարտություններն ու սրբությունները, մենակ դրանք էին, օրենքները, մենակ դրանք էին, կանոնները, ու դրանով հետապնդվող ամենաթողությունը, հիմա այդ ամենաթողությունը, այդ սրբապիղծ ամենաթողությունը, այդ իրար խլեշելու, իրական ընկեր չունենալու, Եմ որ հարուստ ընկեր ունեիք, սաղին ասում էիք ընկերը, սա մյուսին ասում էիք աղբեր կթում եմ, այդ սրբապիղծ ամենաթողությունը մի բերեք Facebook։ Լինելույա, ես ձեզ խոսք եմ տվել, որ բացատրեմ այդ մեր ակցիայի իմաստը որն է ու ոնց ենք այդ ակցիան անելու, հետո մի թեթև կանդրադառնամ այդ իրադարձություններին Հայաստանը։ Ուրեմն գալացող ուրբաթ օրը ամսի 19-ի ժամը 3-ին ցույց ենք կազմակերպում Դենհախում Ռուսաստանի դեսպանատան դիմաց։ Կազմակերպությունը բաղկացած է մի քանի հատ ակտիվիստներից, ավելին հստակ ասեմ հոգե հարասած Հայաստանի համար սրտները ցավացող մի քանի հոգենդա կազմակերպում, դրանք են մարդիկ են, որոնք ինչ-որ կազմակերպության կամ ինչ-որ քաղաքական խմբին չեն պատկանում, նրանք ուղղակի սրտացավ են, որ մեր գերիները հլա այնտեղ են բակվում, ու շատ ավելի ցավալի է, որ նրանք որպես գերի չեն դիտվում Ադրբեջանի կողմից, այլ ահաբեկիչներ, որը աբսուրդ է իհարկե։ Ուրեմն ակցիան իմաստը ակցիայի նաև, որ Ռուսաստանի դեսպանատան միջոցով ասենք, որ գերիները հլա այնտեղ են ու այնտեղ անելու բան կա, բայց ամենագլխավոր իմաստը նաև, որ Ռուսաստանից դուրս, Հայաստանից դուրս այդ դրսի երկրներում ցույց տանք, որ Ռուսաստանի դերակատարությունը շատ մեծ է այդ գործում, ու Ռուսաստանը պիտի աշխատանք տանի։ Ու այնտեղ, որ Ռուսաստանը աշխատանք չի տանում, շատ վատ է, այնտեղ, որ աշխատանք է տանում, շատ լավ է։ Այսինքն այդ ակցիան բողոքի ակցիա չի, սենց ասեմ, ոչ միայն բողոքի ակցիա, իհարկե դե բողոքի մաս կա։ Այդ ակցիայի մեջ կա շնորհակալություն Ռուսաստանին միջև արված լավությունների համար, այդ ակցիայի մեջ կա հորդորում ու պահանջ Ռուսաստանի, որ ինչ-որ բաները պետք է անի, ու իհարկե դեղ ինչ-որ բողոք էլ կա, որ ինչ-որ բաներ միջև հիմա չի արել Ռուսաստանը։ Ինչպես արդեն ասել էի, մենք Ռուսաստանի հետ վաղեմի ծանոթներ ենք, ոնց են ասում, զինակիցներ ենք, կոլեգաներ ենք, ոնց ուզում եք ասեք, ոնց ուզում եք արեք, ասեք, այսինքն լավ դրացիական կապեր ենք ունեցել միշտ։ Եթե թեկուզ որոշ հարցերում համաձայն չենք եղել, որ լավ է այդ կապը, բայց մեծ առումով աշխարհը մեզ միշտ դիտել է, Եվրոպան մեզ միշտ դիտել է, Ռուսաստան, Հայաստան իրար հետ են միշտ, այդպես ենք մենք դիտվել։
Ունենց որ հիմա էլ Հոլանդիայում երբ ասում ես Հայաստան, Ռուսաստան, ասում են հա իրար հետ են նրանք։ Այսինքն Եվրոպայում այդպես են տեսնում, Եվրոպայում, Ամերիկայում։ Հիմա եթե մենք Եվրոպային կարողանանք ցույց տանք, որ Ռուսաստանը գլխավոր դեր ունի այնտեղ, այն ասում է ասիչնա, բայց մեր գերիներին ինչ որ չեն բերում, այսինքն Ռուսաստանը ոնց կարա ասիչը լինի, եթե գերիներին ուզում է բերի ու չի կարող բերի։ Եթե ուզում է բերի, եթե չի ուզում բերի, ինչի չի ուզում բերի։ Ասենք դա ուր մնաց այդ մեր բարեկամական, այդ մեր կապերը, սերտ կապերը։ Այսինքն այս ակցիան, որ մենք անում ենք, Ժորժ ջան, ես միշտ այն առաջի օրվանից պատերազմի, այն գերիների մասին, որ արդեն խոսվում էր, ամսինից հետո միշտ զարմացել եմ, թե ինչու մենք Ռուսաստանից չենք պահանջում, որ Ռուսաստանը գերիներին բերի։ Միթե Ալիևը մեր երբևիցե մեր պահանջները կամ խնդրանքները ինչ-որ բանի տեղ ա դրել։ Իհարկե ոչ, նա մեր թշնամին ա։ Իսկ եթե ռուսը մեր բարեկամն ա ու ռուսն ա իսկապես այնտեղ խաղաղապահը կամ ռուսն ա այդ կոնտրակտի մեծ գլխավոր դերակատարը, ինքն ա, չէ՞, հրավիր է, կոնտրակտը կազմել ա, ու Փաշինյան չի մասնակցել այդ կոնտրակտի կազմմանը, Լավրովյան պլանին էլ չենք մասնակցել այդ մասշտաբով, բայց ինչի գերիներին չեն վերադարձնում։ Այսինքն այստեղ հարցեր կա, Ժորժ ջան, որ մենք իմ համար պարզ չի, թե մենք միջ օրս ինչի չեն գնացել, որ Ռուսաստանը եւ ասում է այս բաներից յախից բռնենք, ասենք մեր գերիները ինչ եղավ։ Ես հասկանում եմ, որ Հայաստանի ղեկավարությունը դա չի կարող անել։ Ես հասկանում եմ, որ Հայաստանի հայերն էլ այդ ձևը Ռուսաստանում չեն կարող անել, նրանք որ կարող են անել, նրանք հազիվ նստած Նիկոլ են քրլնում, այն Արա Աբրահամյան բան, նրանք եթե ուզենային այդ գերիների հարցով զբաղվեն, հիմա շուտ այդ գերիների հարցը լուծվել էր, հենց Ռուսաստանը, նրանց մի օր չտեսանք Ռուսաստանի դիմաց, մի հատ ասենք կառավարության դիմաց այդ ցույցանան, ասենք գնա մեր գերիներին բեր։ Ես ձեզ սենց ասեմ, Ժորժ ջան, նորից եմ ասեմ, Ռուսաստանը մեր թշնամին չի, ես տեսնում եմ որպես մեր զինակից, մեր կոլեգա, մեր, ասեք բարեկամ, ոնց ուզում եք ասեք, բայց հասկանում եք, Ռուսաստանը կարող է գերիներին բերի ու չեն գալի գերիներին շուտ պատճառով, դա լավ չի, դա լավ չի, ու դա մենք բոլոր համայն աշխարհին այդ ձևով էլ կներկայացնենք, որ Ռուսաստանը մեր բարեկամն ա, մեր հարազատն ա, մեր մեծ ախպերն ա, կարա գերիներին բերի, խնդրում եմ բերել, իսկ եթե չբերեն, հաջորդ ակցիան լինելու ա, բա ինչի չեք բերում մեր գերիներին, տավարիշ Վլադիմիր Վլադիմիրովիչ, հասկանում եք, նորից ասեմ, Հայաստանը այդ քայլը չի կարող անի, դիվանագիտական առումով շատ դժվար սիտուացիայի մեջ ա, մենք որպես ակտիվիստներ, մենք կարող ենք դա անենք, ու հետի կարող ենք բարձրաձայնենք, ու այդպես էլ կանենք, հիմա կոնկրետ ասեմ ինչ արվելու, ես այսօր ներկայացրեցի այդ ցույցի բովանդակությունը մեր Եվրոպա, մեր Հոլանդիայի հայերին, այտենց մենք ֆորում ունենք, մի 5000 հոգի ներկայա, Հոլանդիայի, Բելգիայի հայերը, ներկայացրեցի, որ այդպես բան ենք անելու,